Լոռու մարզի և համայնքների զարգացման ծրագրերի շրջանակներում ըստ ոլորտների իրականացվող միջոցառումների ընթացիկ արդյունքներն ու առաջիկա անելիքները վարչապետ Կարեն Կարապետյանի գլխավորությամբ քննարկվում են Լոռու մարզում, Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյանն էլ զեկուցում է։ Մարզի սոցիալ-տնտեսական վիճակի բարելավման ուղղությամբ կատարվող քայլերի, մակրոտնտեսական ցուցանիշների, ներդրումային ծրագրերի ու համայնքների բյուջեների սեփական եկամուտների կատարողականների մասին։ Մարզպետ Ալբանդյանն ընդգծում է, որ աճ արձանագրվել շինարարության ծավալի մեջ, մնացածի ծավալների ու կատարողականների մասին թվերով է ներկայացվում։ 22 թվականի առաջի երամսյակում մակրոտնտեսական ցուցանիշները արդյունաբերական մարտադրանքի ծավալի մեջ եղել է դրամային առումով 31 միլիարդ 891 միլիոն դրամ, եթե մենք 2016 թվականի հետ համեմատում ենք, այդ տոկոսը կազմում է 87.9%, իսկ հանրապետական միջին տեսակարգի մեջ 8.8%։ Գյուղատնտեսական համախառն ներդրումի արդյունքի ծավալը 351 միլիոն դրամ է, գրեթե նախորդ տարվա նույն ցուցանիշի 95%, տեսակարգշիռ հանրապետական ծավալում 7.7%, մեծացած արհեստի շրջանառությունը 8 միլիարդ 309 միլիոն դրամ, նախորդ տարվա այդ համակցության մեջ ցուցանիշը 75.5%, հանրապետական տեսակարգշիռ մեջ 3.2%, ծառայությունների ծավալը ծավալի մեծացել է 3 միլիարդ 921 միլիոն դրամ, ընդհանուր նախորդ տարվա համակցության մեջ 114.6% է կազմում, տեսակարգշիռ հանրապետական ծավալում 1.3%։ Միջին ամսական աշխատավարձը գրեթե չի փոխվել նախորդ տարվա համակցությամբ, կազմում է 145.000 դրամ։ Վարչապետի հանձնարարականի համաձայն ներկայացվել է 25 ներդրումային բիզնես ծրագիր շուրջ 10 միլիարդ դրամ ընդհանուր արժեքով։ 25 ծրագրերից 3-ն արդեն հավանության է արժանացել։ Արթուրն Ալբանդյանը ներկայացնում է, որ Լոռու մարզի զարգացման ռազմավարության գերակայողությունները արդյունաբերություն, արտահանման խթանում, զբոսաշրջություն, տեղեկատվական տեխնոլոգիաներ, գյուղատնտեսություն, նաև սննդի արդյունաբերություն ու փոքր ու միջին ձեռնարկատիրությունների ստեղծումն է։ Մարզպետ Ալբանդյանը նշում է, որ մարզն ունի այս ոլորտների զարգացման համար անհրաժեշտ ներուժը։ Վարչապետ Կարեն Կարապետյանը նշում է, որ մարզային իշխանությունը պետք է հասկանա մարզի առավելությունները, որտեղ են տնտեսական վիճակի օբյեկտիվ եւ ոչ օբյեկտիվ պատճառները, ու թե ինչի հիման վրա պետք է տնտեսական աճ ապահովել։ Կառավարությունն էլ կհասկանա, թե ինչով կարող է օգտակար լինել։ Ուղղակի իմ ելույթի վերջում ասեմ, որ այսօր ադրության Լոռու մարզի որևէ մի համայնքում աշխատավարձի պատճառ չունի։ Չափազանց կարևոր է, մեր չմերուզած ինչն է, մեր քաղաքացին նորմալ է, մեր քաղաքացին վստահ ու երկրպետություն իրան տերազում է, արդարության պրինցիպ ու աշխատատեղի, պաշտպանելու է, արտաքին թշնամություն, ներքին բանից, համայնքային կառավարում է այսօր են ասել։ Չափազանց կարևոր է, մենք կառավարություն նստենք ինչքան խելոք բան է, եթե համայնքը տեղում չաշխատեց, կոպեկի ինչ ունենանք, որտեղ քաղաքացին իշխանությանը, պետությանը, երկրի մասին առաջինը կարծիքը կազմում է, համայնքային իշխանությանը չկնոջ ժամանակ։ Իր համար հիմնականում համայնքային իշխանավորն է պետության արտացոլում, իշխանության արտացոլում, իշխանում այնքը ստացավ իր մասին դեջ։ Հիմա ես ավելի քան համոզված եմ, որ դուք այնքան ներքին ռեսուրսներ ունեք, բայց եթե գցել եք մի կողմ, ասում ենք, հետո տեսնենք ինչ են կարող գործել, այնուամենայնիվ մենք էլ պատրաստ ենք բան, բայց մենք ուզում ենք դուք ձեր փայլը վերցնել։ Համայնքների բյուջեների կատարողականին անդրադառնալով Կարեն Կարապետյանը նշեց, որ թեր պլանավորման տեղ կա, որովհետև համայնքի բյուջեն ավելացնելու մոտիվացիա չի եղել։ Գործադրիչ ղեկավարը հանձնարարեց մարզպետ Ալբանդյանին ներկայացնել համեմատական վերլուծություն և համայնքների բյուջեների պլանավորման ու կատարողականների վերաբերյալ։ Վարչապետը հետաքրքրվեց նաև մարզում Մաքուր Հայաստան ծրագրի ընթացքից և ծանոթանալով կատարվող քայլերին, վերջինս հանձնարարեց լինել խիստ հետևողական։ Մաքուր Հայաստան իրականացման գործում աղբահանության և սանիտարական մաքրման աշխատանքներն իրական ավելի կազմակերպված ու հնարավորինս արագ։ Կառավարության ղեկավարի ներկայացվեցին մարզում կրթության, գյուղատնտեսության, առողջապահության, սոցիալական և քաղաքաշինության ոլորտներում առկախնդիրների լուծման ուղղությամբ իրականացվող քայլերը։ Ներկայացվել են նաև գյուղական դպրոցներում մասնագետ ուսուցիչների ներգրավման, նախադպրոցական կրթության մաչելության ապահովման և ոլորտի բարեփոխման վերաբերյալ մի շարք առաջարկություններ։ Կառավարության ղեկավարն էլ հանձնարարել է կրթության գիտության նախարարի հետ քննարկել դրանք ու ներկայացնել ռացիոնալ լուծումների տարբերակներ։ Նարկվել է
են նաև մարզի առողջապահական համակարգում բարեփոխման և օպտիմալացման ուղղությամբ կատարված աշխատանքները, ինչպես նաև երեխաների պաշտպանության և ներառական կրթության բնագավառում համալիր բարեփոխումների միջոցառումները։ Քաղաքաշինության ոլորտի հարցերի շրջանակներում էլ անդրադարձ կատարվեց Լոռու մարզի աղետի գոտու քյուղական բնակավայրերում անօթևան մնացած և շահառու ճանաչված ընտանիքների բնակարանային խնդիրներին։ Վարչապետը հանձնարարեց շահագրգիռ գեղատեսչությունների ղեկավարներին մարզպետանի պատասխանատուների հետ համատեղ քննարկել նշված հարցերն ու ներկայացնել առաջարկություններ։ Քննարկման դաշտում էին նաև մարզում զբոսաշրջության խթանման հնարավորություններին և խոշոր քաղաքների զարգացման ծրագրերին վերաբերող հարցեր։ Այս օղակում ներկայացվեց մասնավորապես Վանաձորը, մարզկենտրոնի զարգացման տեսլականը, որտեղ շեշտվում է ինդուստրիալ տուրիզմի խթանման և քաղաքի զբոսաշրջության գրավչության բարձրացման միջոցառումները։ Ինդուստրիալ զբոսաշրջությունը դա նոր զբոսաշրջության ձև է, որը շատ զբոսաշրջիկներին է դարձել։ Այսօր, եթե Հայաստան քաղաքային նայում ես, Վանաձորը հենց այդ քաղաքն է, որը ունի նմանատիպ պոտենցիալ։ Կամ ասենք ունենալ ԱՏԵԿ, որը ամբողջ աշխարհին եղել է, ամբողջ աշխարհում չէ, բայց օգտական միջոցառումը երկու հատ է եղել, մեկը Կրիմը, մեկը իմ համանորությունը է ստանդարտի զբոսաշրջության ոլորտը, որը յուսն է Վանաձորում, ինչ օգտագործել այդ պոտենցիալը, ստեղծելով իր ռեգիոնը նորից ճամբար, դա ուղղակի ասում է, սա հնարավորությունները, որը պետք է օգտագործել։ Ֆիլմի տեսքով հնարավորություններն ու հեռանկարներն են ընդգծվում, որին հաջորդում է վարչապետ Կարապետյանի հարցը։ Աշխարհը ներում մասնավորապես տարածաշրջանում ինչ դիրք ունի, եւ տարածաշրջանում չկան նմանատիպ անհատապես պրոյեկտներ զբոսաշրջային արդյունքներ։ Ինչպես նաեւ կոնտակտային զուն, որի մասին մենք խոսում ենք, երբ որ նայում ենք այնպես տարածաշրջանի, մենք չենք խոսում մենակ Հայաստանի մասին, մենք խոսում ենք Հայաստան, Վրաստան, Պարսկաստան, ինչը հետաքրքրի մարդկանց։ Ու եթե իրականացնենք, խոստանում եմ, որ Հայաստան զբոսաշրջիկները կգան Վանաձորի համար և կայցելի նաև այլ տարածաշրջանի։ Վարչապետ Կարապետյանը գաղափարը ողջունում է, բայց և հանձնարարում սղմ ժամկետում կոնկրետ բիզնես ծրագիր մշակել։ 10 օր հետո մամիկոնի հետ լեմոն հանդիպում պրոյեկտերով։ DFA-ը գերում ես, Զարայն ասում ես, Սուզին ասում ես, 10 օր հետո։ Եթե դու 10 օր հետո ինձ պրոյեկտներ բերես, ես չես պատկերացնում ինչքան դրական կզարթամ։ Արդին աշխատանք տարվել։ Շատ ավարձ չէ, ձերանաչ իրականությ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  Քննարկման ավարտին վարչապետ Կարապետյանը նշեց, որ անհրաժեշտության դեպքում նման հանդիպումները կանոնավոր են լինելու և միաժամանակ հորդորեց մարզային իշխանության ներկայացուցիչներին չսպասել նման այցերի հարցերը բարձրացնելու համար։ Հանձնարարական ստացան նաև նախարարները։ Գլխավոր կետում մարզպետարանների հետ սերտ աշխատանքն է։ Եթե ուզում եք ձեր ծառայությունը հարուզում, նույնը բոլոր նախարարությունը, ռեգուլյար, ամենօրյա ռեժիմով պետք աշխատել։ Նման իրավիճակ, երբ որ հարց կա, որը մարզպետարանը ուզում է բարձրացնել, այն նախարարությունը, որի մեջ կա դիմել, դերա չէ պրոբլեմում այդ մասին, պետք է բացառել։ Եվ իհարկե դուք պետք է լինեք ձեր մարզի զարգացման շարժի ճուշտ ու դետոնակը։ Սենց մենք ավելի լավ չենք պատկերացնել դա, ու այս խնդիրները սենց հատ-հատ լուծելու սկզբնականը։ Խնդիրները հատ-հատ լուծելու և մարզից հեռանալու ճանապարհից առաջ կառավարության ղեկավարը հավելեց նաև, որ տարեվերջին բարձրակերպված հատկանիշներով կգնահատվեն մարզպետների աշխատանքը։ Անահիտ Կարապետյան, Արենավաքյան, Մոլորակ։